Մեր սիրելի Ռաֆայել Քոթանջյանի հետ ամեն պահը հիշողություն է։ Ես իրենց ընտանիքի հետ շատ մտերիմ եմ։ Ինձ համար եւս մեծ գույն, եւս մեկ լեգենդ բացակայեց։ Այս մասին հունիսի 15-ին Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռաֆայել Քոթանջյանի հոգեհանգստին լրագրողների հետ զրուցում նշել է երգչուհի Սոնա Շահգելդյանը։ Ինքը առողջական խնդիրներ ուներ, մենք հույս ունեինք, որ կապակին վեր, բայց ցավոք սրտի չկարողացավ։ Ես միշտ իր հետ շփում ունեցել եմ ու դա ինձ համար մեծ պատիվ է եղել։ Ես ամաչել, համեստություն եմ արել, որ նրա մասին մեծ մարդու հետ սեղան եմ նստել։ Որ նրա նման մեծ մարդու հետ սեղան եմ նստել։ Ինքը միշտ ասում էր, մարդը միշտ պետք է մարդ մնա։ Նա միշտ վայելել է ժողովրդի սերն ու հարգանքը, ասել է երգչուհին։ Հիշեցնենք, որ Ռաֆայել Քոթանջյանի վերջին հրաժեշտը տեղի կունենա այսօր, հունիսի 16-ին, ժամը 11:00-ից 13:00-ին Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։